Հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի գործընկերներ, Տիկին Բերլոյան, իրապես ապշած եմ, հա, որ նման բան եք ասում, որովհետև հիմա դուք ինձ մեղադրում եք, որ ես քաղաքացիական աննազանդության կոչեր եմ անում, ամբիոնից կամ չեմ, առանձին հարցազրույցներով, բնավ ոչ, այս հասկանում եմ, որ ամբողջ իշխանությունն է հիմա, այդ դուք որպես իշխանության ներկայացուցիչ, մեր սիրելի ֆինանսների նախարարը, էլի մարդիկ, բան են անում, որ հերքեն, այն թեզերը, որ մենք ասել ենք։ Արդարա այդ հերքերը թեզելը, բայց մեզ մեղադրել, որ մենք անկարգություններ ենք հրահրում եւ այլն, մենք ինչի՞ համար ենք այստեղ հավաքվել։ Որ ճիշտը մարդկանց ասենք։ Հիմա մենք եկել ենք մարդկանց ասում ենք, ժողովուրդ ջան, դուք ունեք խնայողություններ։ Կառավարությանն առաջարկում ենք խնայողություններից աջակցեն։ Հիմա կառավարությունն ասում է, չկա այդ փողը, թող ասի ինչքան կա, ինչքան կարա աջակցի։ Ասում ենք 100 միլիարդ մենք տեսնում ենք, որ կա ազատ փող։ Աջակցեք, ասում են 100 միլիարդ չկա, ասում են պարոն նախարար, հնայի քանի տոկոսն եք պատրաստ ծախսեք, քանի միլիարդ կա, ասում է, դե չգիտեմ ես ինչ ասում, չգիտեմ ինչ ասում։ Պատասխան չկա։ Հիմա դուք եկեք ասում եք, մենք հրահրում ենք մի շատ վտանգավոր թեզ, ես հասկանում եմ, որ դուք դրանից ջղայնանում եք։ Այո, հասկանում եմ այդ ամեն ինչը, բայց այդպես է, երբ որ մարդկանց փողերը հավաքել եք դրել կենտրոնական բանկում ու չեք ուզում իրանց աջակցել, եթե ասում են աջակցեք ու էլի չեք ուզում աջակցել, պետք է ջղայնանաք, նորմալ է, բայց այդտեղ մանիպուլյացիա չկա, այդտեղ ոչ մի բան չկա, դա մեր ժողովրդի փողն է, որտեղ է այստեղ քաղաքացիական աննազանդությունը, որ ասեմ ժողովուրդ պահանջեք, դա քաղաքացիական աննազանդություն է։ Բա մարդիկ չպահանջեն, 5000 հոգու գազոլույս եք անջատել, չպահանջեն, ասեն միացրեք։ Երեխեք է սովի են մատնվել, չպահանջեն, ասեն աջակցեք։ Արտագնա աշխատողները չեն գնացել, տանը նստած են, ապրելու միջոց չունեն, չպահանջեն, ասեն աջակցեք։ Բայց այդ հարկերը մուծելուց, բանը ներդրումներ անելուց, բանը ամեն ինչը կանք պահանջենք։ Երբ որ պահ գա, այսօր պետք է պետությունը աջակցի, մի պահանջեք։ Այդ պահանջելը դա այ խայտարակ է, ինչ վատ բան էր այս Մարուկյանը ստեղից ասեվան, հետո քաղաքացական աննազանդություն արել իմ կոչով։ Պահանջով պետք է պահանջեն, Տիկին Բերլոյան ջան, բա ինչ անեն, բա ումից պահանջեն, իշխանությունից պետք է պահանջեն, պատրաստ չեք լինել իշխանություն, որ ձեզանից պահանջեն, ասեք պատրաստ չենք, ես ընդհանրապես ես նախագծով պետք է ելույթ ունենայի, շնորհակալություն։